Բարեցեցի բարեկամներ, դուք դիտում եք A+ Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ոչ թալանին նախաձեռնության համակարգող խորհրդի անդամ Վաղինակ Շուշանյանը, շնորհակալություն Վաղինակ որ եկել եք։ Շնորհակալություն։ Ազատության հրապարակում ներկայիս նստածույցի կազմակերպիչը միայն ձեր կազմակերպությունն է, թե մի շարք այլ կազմակերպություններ։ Ուրեմն այսպես ասեմ, ամսի հունիսի 19-ին հրավերված հանրահավաքը կազմակերպվել է ոչ թալանի նախաձեռնության կողմից, որը հանրահավաքից հետո պետք է անցկացվեր երթ Երևանի գլխավոր փողոցներով, սակայն այնտեղ հարց բարձրացվեց մեծամասնության կողմից, արդյոք համաձայն են երթը անցկացնեն եւ ծրվեն բոլոր օտներով, թե բոլորը ուզում են ինչ-որ գործողություն անել եւ մեծամասնությունը կողմ քվեարկեց ոչ թե ուղղակի երթ անել եւ տուն գնալուն, ինչպես ամեն անգամ է եղել, այս անգամ մեծամասնությունը ցանկացավ ինչ որ լուրջ գործողություն ցույց տալ, գործողություններից առաջի տարբերակը ընտրվեց նստածույցը եւ մեծամասնությունը համաձայնություն հայտնեց մասնակցել նստածույցին եւ կատարել նստածույց։ Ժամը 23:00-ից հետո եւ լրացավ մեր իրազեկման քաղաքապետան Լիազոր Մարմունին ներկայացված մեր դիմումը այդ օրը հավաքյալ անցկացնելու, դրանից հետո կազմակերպիչներ չկան այլևս, որոշվում է ընդհանուր խորհրդի միջոցով, որովհետև մինչ ժամը 23:00-ն, քանի որ արդեն երթը տեղի չէր ունեցել ու դա համարվում էր արդեն ինքնաբուխ նստածույց ակցիա մեծամասնության կողմից, խմբեր ստեղծվեցին, իրազեկող խմբեր, համակարգող կորիզ խումբ, որը առաջին կոնտակտը կունենա թե ոստիկանության պատկառ մարմինների հետ, թե իշխանության կողմից, երբ մոտենան մեզ հետ զրուցելու։ Առանձին խմբեր են ստեղծվել, այս պարագայում այնպես չէ, որ ամբողջ պատասխանատվությունը ու հարցին ինչ-որ որոշում տալը վերջնական դրված չի մեզ վրա։ Մենք պետք է, ճիշտ է, մենք ներկայացնում ենք այդ ամեն ինչը, բայց մենք լսում ենք մեծամասնության կարծիքը, որոշումը, մենք մեր շուրթերով արտասանում ենք մեծամասնության խոսքը։ Ինչ-որ մեկը պետք է լինի, որը պատասխանատվություն գրի, համաձայն չեք, որտեղ մեծամասնությունը այսօր կարող է 3 հոգի, վաղը կարող է 3000 հոգի լինի, այդ 3000-ից 2000-ը լինեն սադրիչներ, ընդհանրենք էլի։ Կարծում եմ կա այդպիսի մտավախություն, իրականում կա այդպիսի մտավախությունն էլ, այս պահին եթե այդպիսի բանը լինի, պատասխանատվություն կրողներից առաջինը հենց մենք ենք լինելու։ Ձեր կազմակերպության մեջ կա գերագույն շեֆ, մի հատ պատասխանատու։ Չունենք այդպիսի տարբերակ, չունենք, ինչը ամենա լավն է այս պարագայում, որովհետև եթե լինում է գլուխ, օրինակ, եթե վիշապի մի գլուխը կտրում ես, երկու գլուխն են սկսում աշխատել, այսինքն վիշապի նման մեծ է մեր խումբը, եւ լիդերներ գոյություն չունեն այդտեղ, որ մեկ անհատի խոսքը անցնի կամ ինքը գլխավորի այդ ամեն ինչը։ Այս պարագայում իրենց մոտ, պատկառ մարմիների ու իշխանության մոտ, դա խոճապ է առաջացնում, որտեվ ամեն անգամ, երբ ոստիկանությունը մոտիկանում է ինչ-որ մեկի հետ, ով լիազորված է խոսելու, ամեն անգամ տարբեր մարդիկ են իր հետ խոսում։ Դա մի կողմից լավ է, մյուս կողմից պետք է մեկը լինի, որի խոսքը անցնի այս հավաքվածների համար, թե չպիտի լինի։ Ոչ, չպիտի լինի, որ անցնի։ Եթե ենթադրենք, ես իմ ելույթում ոգեղեն շունչ եմ տվել, ուրեմն ժողովրդի մի մասը հետևում է ինձ, ես հարգում ու ընդունում եմ իրենց կարծիքը, իրենք իմ խոսքն են լսել, բայց մի ստվար զանգված էլ հնարավոր է լսած լինի, օրինակ իմ ընկերոջ խոսքը, որ ելույթ էր ունենում, նրա գաղափարների տեղը լինի, բայց այս շրջանակներում, պայքարի այս շրջանակներում չունենք մենք ոչ մի անձնական տարբեր կարծիքներ, մենք համախմբված ենք նույն կարծիքի շուրջ, էլեկտրաէներգիայի ապօրինի թանկացման դեմ պայքարելու շուրջ, ու բոլորս մի մարդու պես լսում ենք մեկս մյուսիս, կատարում ենք ընդհանուր որոշում, դեմոկրատիա հաստատված է մեր խմբում, մենք կարողանում ենք մեծամասնության կարծիքը հաշվի առնել։ Ենթադրենք մենք ընկերներ ենք, հա, ես ասում եմ գնանք Բաղրամյան 26, դուք ասում եք չգնանք Բաղրամյան 26։ Ես կլսեմ նաև երրորդ կողմին։ Երրորդ, չորրորդ, հինգերորդ, հա? Այո, ես կլսեմ այդպես։ Իսկ եթե միայն երկուսով լինեինք, ես կառաջարկեի ռուժգիր տարբերակ։ Իսկ Բաղրամյան 26 գնալու գաղափարը ինչու է, այսինքն նպատակը դրա ինչն է։ Քանի որ ի սկզբանե պահանջը դրված է եղել Սարգսյան Սերժ Աբրահամյան հովիկ մակարդակի վրա, նրանք են իրավասու չեղարկել Նազարյանի հանձնաժողովը։ Հիմնականում, այսպես ասեմ, ոչ մեկ իրավասու չէ Նազարյանի հանձնաժողովը չեղարկել, որոշումը չեղարկել, դա միայն կարող է անել հենց Նազարյանը,
Cazma Lucelov, Hanrain Tsarayutyunneri, Hanznajoghovi Cazma. Դրանով իսկ արդեն անվավեր կճանաչվի իրենց որոշումը. Սակայն, ինչպես բոլորս էլ տեղյակենք, ոչ մեկ, սկսած Նազարյանից, չի անի դա. Բայց քանի որ մենք մեր ձեռքի տակ ունեցել ենք փորձ, տեսել մեր աչքի տեսածով, գիտենք, երբ Մաշտոցի պուրակում բուծիկներ էին կառուցվում, Տարոն Մարգարյանի թույլ տվությամբ, քաղաքապետի թույլ տվությամբ, հանրության մի զանգված եւ դուրս եկավ բողոքեց, բուծիկների դեմ քաշքշոցներ եղան, բերման ենթարկվածներ եղան, նախագահը, նախագահի պաշտոնը զբաղեցնող անձը, իջավ ընդհանմենը, իջավ եւ երկու խոսք ասեց, ասեց սիրուն չի Տարոն, այս պարագայում նա նույնպես կարող է դուրս գալ եւ ընդհանմենը երկու խոսք ասել, սիրուն չի Նազարյան, կամ սիրուն չի Բիբին։ Այդ մի քիչ տարբեր է վիճակը այն բանով, որ հետ ռուսաստանյան ընկերությունը եւ եթե որոշային մերժել, հենց սկզբից էլ կմերժեին, որի համար հավանաբար մեր իշխանությունը քաղաքական կամք չունի։ Բացի քաղաքական կամք ունենալը կարող ամենամեծ միտքը, որ մեր առջև գալիս է, մեր մտքերում գալիս է, դա այն է, որ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը կոռումպացված կառույց է, որովհետեւ դեռևս խոսակցություններին պատտվում Բիբինից առաջ եղած հեծի տնօրենը, երբ հոսանքի թանկացման խնդիր էր լինում, ասում են Նազարյանը մերժում էր ընկերական շրջապատում զրուցելու ժամանակ, հաջորդ օրը իսկ մի չամադան գումար ձեռքը վազում էր հանրային ծառայության կարգավորող։ Դուք ապացույցներ ունեք դրա։ Ապացույցներ չունենք ցավոք սրտի։ Բայց դա բացառված չէ։ Եթե մի բան խոսվում է, ապա ծուխ առանց կրակի չի լինում։ Բաղրամյան 26 գնալու նպատակը պահանջելն է, որպեսզի Սերժ Սարգսյանը Նազարյանին ասի սիրուն չի Ռոբերտ ջան, հա՞։ Ոչ թե արդեն ասի սիրուն չի, կարող է դա էլ ասել, դա մեզ դուր էլ կգա, որ այդպես ասի, երկրորդ անգամ լսելով, թե ոնց է նվաստացնում, չեմ վախենա արտասանել այդ բառերը, նվաստացնել իր ենթականներին, որովհետև այս պահին նախագահը եւ վարչապետը այն մարդիկ են, ովքեր վերահսկում են այդ, նա վարչապետը առաջարկել է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի անդամներին, նախագահան նշանակել է, բայց այդտեղ մի հատ ես բաց թողում եմ նկատում, եթե նախագահը կարողանում է նշանակել հանձնաժողով, ապա պետք է նա իրավունք ունենա նաև լուծարելու այդ հանձնաժողով, բայց այս պարագայում օրենքի այդպիսի կետ չկա, որ նախագահը լիազորված է լուծարել այդ կառույցը, որ իբր անկախ լինի դրա համար, հա, դե եթե անկախ, ապա ինչու էր ինքը նշանակում։ Այս տարբերակում մեր պահանջը այսօր Բաղրամյան 26 գնալու հիմնական նպատակը լինելու է, որ մենք ի սկզբանե ասացինք, որ այ դուք երկու պաշտոնյա, ովքեր ձեզ համարում եք երկրի ղեկավարներ, լսեք ժողովրդի ձայնը եւ ականջալուր լինելով, ինչպես իրենց անդամներից մեկն էր ասում, այս անգամ էլ թողեք թող ժողովրդի սրտով լինի, դա իրենց անդամներից մեկը ասել է ազգային ժողովը, հա, հանրապետական կառույցի Սերյան Սարոյանն էր ասում, թողեք այս մի բանը ժողովրդի սրտով լինի, բայց ոչ թե սրտով ենք մենք ուզում լինի, մենք ուզում ենք օրենքով լինի այս ամեն ինչը, որովհետև բազմիցս անկախ փորձագետների ու տնտեսագետների կողմից դեռևս անցած տարվա թանկացումը ապօրինի էր համարվում, որ մնաց այս անգամ կրկին բարձրացվել 17 դրամի հարց, հետո մեջը ինչ-որ շռայլություններ ներառել, հանել այդ ամեն ինչը, հիմա ուղղակի, քանի որ այս 3 օր իրանք ժամանակ տրվեց ու իրանք պատասխան չտվեցին մեզ, միգուցե լավ լսողության խնդիրներ ունեն, մենք կմոտիկանանք հենց անձամբ իր ականջին, ու այդ ամեն ինչը բարձրաձայն կասենք, որ դու պետք է չեղարկել տաս այս որոշումը ապօրինի։ Երկու տարի առաջ, եթե հիշում եք, 30%-ով թանկացավ էլեկտրոէներգիան եւ այդ ժամանակ էլի բողոքներ չկային, ինչու՞։ Հանրության մեջ հիմնականում, այսպես ասեմ, երբա չի դեռևս, եթե 2 տարին չնայենք, անգամ անցած տարվա թանկացումը, անցած անգամ էլ թանկացավ, 10%-ով թանկացավ, երբ բողոքողներ եղան, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի մոտ հավաքվեցին հունիսի 23-ին նիստի ժամանակ, քննարկման նիստի ժամանակ հավաքվեցին ընդամենը 70-ից 80 հոգի, բայց այն դեպքում, երբ ամբողջ հանրապետությունով մեկ իրազեկում եմ կատարել անձամբ ինքս եւ իմ ընկերները, որ ժողովուրդ ջան, հոսանքը թանկացնում են 10%-ով 38-ից սարքելով 42 դրամի, սրա դեմը առեք սոցիալական բարդ խնդիրներ առաջացնելու ձեր ու ձեր ընտանիքների երեխաների, մայրերի համար, սակայն այնտեղ եկան ընդամենը 70 հոգի,
Բայց մեր դեմ կանգնած էր մի ահռելի ոստիկանական բանակ, ու անգամ այդ օրը հրաման ունեին, անձամբ խոստովանել են ոստիկանները, որ մենք այդ օրը հրաման ունեինք ձեզ այդտեղից բերման ենթարկելու և հեռացնելու այդտեղից, որովհետև այդ ժամանակ չեմ ուզում այնպիսի կարծիք ստեղծվի, թե ես հակառուսամետ եմ, բայց այդ օրը այստեղ էր Ռուսաստանից պատվիրակ Սերգեյ Լավրովը, որ տեսեք, մենք կարողանում ենք այսպիսի անհնազանդությունները ճնշել, մեր մոտ ընդամենը 80 հոգի է բողոքող, բայց մենք ուժ ունենք, կարմիր բերետներ ունենք, 800 հոգու կարող 80 հոգով կարող ենք 800 հոգով ծնենք։ Հիմա այդ վտանգը չկա։ Վտանգը մերման ենթարկվելու։ Կա, ես անգամ հավատում եմ, ես համարյա վստահ եմ, որ ինձ այսօր կամ ես վստահ եմ, որ անգամ ամսի 19-ին ինձ պետք է տանեն, բայց հույսերս չարդարացան այնպես մի տեսակ։ Այսինքն դուք ենթադրենք շարժվում եք դեպի Բաղրամյան 26, նրանք ինչ-որ կարդոն են կազմում, ձեզ և մի քանի հոգու բերման են ենթարկում, հետո ինչ է տեղը։ Կուզեմ արդեն իսկ ասել, որ կարդոնը համարյա թե կազմված է, որովհետև Բաղրամյան 26-ով այսօր իջնող մեզ միացողները արդեն նկատել էին ոչ թե մի քանի հոգի, այլ շատերը նկատել էին, որ Դեմիրճյան գրողների միության տան շրջակայքում սահմանադրական դատարանի այդ նեղանցումում արդեն կանգնել են ջրցան մեքենաներ, փշլար տեղափոխող մեքենաներ։ Եթե ես մի բան եմ ուզում ասեմ, եթե իշխանությունը չի վախենում մեզնից, նույնիսկ Սերժ Սարգսյանը չի վախենում ժողովրդից, թեկուզ այդ փոքրաթիվ ժողովրդից, ովքեր հիմա այնտեղ են, 1000 կամ 2000 հոգի, ապա ինչու է նման գործողություններ կիրառում, կամ դուք ճանապարհը չփակեք, չխանգարեք երթևեկությանը։ Երթևեկություն, եթե գերակա շահի հարց կա, սահմանադրությամբ ինձ ու ժողովրդին տրված է հարցի լուծման համար քաղաքացիական անհնազանդություն անել։ Քաղաքացիական անհնազանդությունների մեջ են մտնում միշտ պետական ճանապարհների փակում, նստացույցներ, քաղաքի գլխավոր ես ասում եմ, ինչով են բացատրելու այդ կարդոնները։ Դուք խանգարելու եք երթևեկությունը, դուք ապօրինի գործողություններ եք անում, ինչպես այն օրը մեզ ասացին։ Սակայն երբ սկսում ես դու պահանջատել լինել ու օրենքի կետը կոպիտ ասած մտցնում ես աչքներն, ասում ես, ես ունեմ ես իրավունքը, եթե դու ես իրավունքը պաշտպանողն ես, ես օրենքի կրողն ես, ու դու օրենք պաշտպանողն ես հարգելի ոստիկան, ապա կարդա ես օրենքը։ Օրենքում գրած է, որ դու իրավունք ունեք փակելու ճանապարհը։ Միանշանակ քաղաքացիական անհնազանդության ձև է դա։ Որ օրենքում է գրված քաղաքացիական անհնազանդ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության հավաքների և ազատությունների մասին օրենքում։ Սահմանադրության մեջ գրված է, որ քաղաքացիական անհնազանդություն բառը։ Քաղաքացիական անհնազանդություն կա, այո։ Դուք ոստիկանների հետ քննարկում եք ցույցի արտոնված, չարտոնված լինելը, շարժվում ենք, չենք շարժվում եւ այլն։ Ինչպես են այդ բանակցությունները ընթանում։ Եթե այսօրվա երթի մասին է խոսքը, դեռևս քննարկումներ տեղի չեն ունեցել, որտեղ այսօրվա երթը շտապ հավաք է։ Դա նույնպես հավաքների ազատության մասին օրենքում գրված է, եւ եթե լինում է շտապ հավաքի խնդիր, ապա ոչ միտեղ իրազեկում պետք չի։ Ու այսպես ասեմ, ամսի 19-ը դեռևս արտոնել էին մեզ մոտ մի շաբաթ առաջ, որովհետև մենք դրանից էլ մի շաբաթ առաջ 15 օրվա կտրվածքով հայտարարություն էինք տվել, որ ընդունեք իգիտություն, որ մենք այդ օրը միջոցառում ենք անցկացնելու, երթ ենք անցկացնում։ Բայց երբ այդ օրը որոշվեց, որ պիտի լինի նստացույց, ինչը ինքնաբուխ տեղի ունեցավ, այսինքն կազմակերպիչ չկար դրան այդ ամեն ինչին, ուղղակի բոլորս այդ պահին անհատներ էինք, ովքեր մասնակցում էին, կողմ էին քվեարկել դրան։ Իսկ այսօրվա երթը, եթե փորձեն խոչընդոտել, սա շտապ հավաք է, որի համար իրազեկում էլ տալ պետք չի, ուղղակի հորդորել ոստիկանությունը պահպանել մեր անվտանգությունը։ Դա դուք ասացիք դրա մասին, ես ուզում եմ այդ թեման զարգացնել։ Հոսանքի թանկացումը բոլորիս է վերաբերում, չէ՞, ասենք թե 2 թե 3 միլիոն մարդուն դա վերաբերում։ Ինչու 1000 կամ 2000 հոգի հավաքում դրա դեմ բողոքով։ Դրա մի քանի տարբերակներ կարելի է նշել, թե ինչու չեն հավաքվում, որովհետև սկսեմ այն տարբերակներից, չկա բեմահարթակից խոսացողների նկատմամբ ճանաչողություն ու վստահություն, որովհետև ժողովրդի մեծամասնությունը մինչ այս բեմահարթակում, ազատության հրապարակում, թե այլ հրապարակներում, որտեղ տեղի են ունեցել նման միջոցառումներ, եղել են կարել են բոլորը քաղաքական բնույթ ու եղել են դրանք քաղաքական կուսակցությունների կողմից։ Այնպես չի, որ ես հակազդում եմ կամ դեմ եմ այդ ամեն ինչին, որտեղ ես էլ ունեմ իմ անձնական սուբյեկտիվ կարծիքը ինչ որ կառույցի մասին, մեկ այլի մասին։ Քանի որ այս պահին ոչ թալանի նախաձեռնությունը դա անկախ կուսակցական համակարգ է,
անգամ մեր նախաձեռնության մեջ չկան կուսակցության գաղափարներ կրող մասնակիցներ, մենք ուղղակի անհատ քաղաքացիներ ենք, որոնք մտահոգված են այս հարցով, իսկ նախաձեռնությունը դեռևս ստեղծվել էր անցած տարի, եւ անունը դրվել էր ոչ Թալանի, որովհետեւ որ լայն շրջանակներ ունենանք, որովհետև Թալանի տարբեր մեխանիզմներ կան, սա ոչ միայն էլեկտրաէներգիայի թանկացում է, թեկուզ վերցնենք շրջանառության հարկի վերաբերյալ, մենք այնտեղ ենք մասնակցել, ճիշտ է այնտեղ մեզ մի քիչ լավ չընդունեցիք, բայց հասկանալի է։ Առևտրականները լավ չընդունեցին։ Այո։ Մենք այդ օրը մկան թակարդներ էինք դրել կառավարության շենքի մոտ, նրանք մեզ ադրիշներ համարեցին, անվանեցին, որ դու առևտրական չես, տղա ջան, ինչու ես եկել այստեղ ու բողոքում։ Փորձեցի բացատրեմ, եթե ես առևտրական չեմ, չի նշանակում իմ վրա այդ օրենքը չի ազդում։ Եթե քո վրա ակցիզ են թանկացնում, ապա դու էլ ստիպված ապրանքը պիտի թանկացնես, ես որպես սպառող թանկ առնեմ այդ ապրանքը, դա ինձ էլ է վերաբերվում։ Սակայն այդ պահին չուզեցանք ընդհանուր տեղ ունենա, թող լուծվեր իրենց հարցը, մենք մի կողմ քաշվեցինք, ուղղակի հետին պլանից սկսեցինք իրենց աջակցել։ Դրա մասին խոսք չկա, ամեն ինչ հարցը խնդիրը լուծվել էր այդ ժամանակ։ Ոչ Թալանինը խոսելու է ցանկացած սոցիալական բեռ ավելացման, ցանկացած Թալանի տանող ճանապարհների դեմը կտրելու համար։ Չեղարկել, հա, քաղաքապետարանի որոշումը, հիշում եք 2 տարի առաջ, ես պատկերացնում եմ, դա ավելի հեշտ էր, հա, որովհետև դա քաղաքապետարանն էր, քաղաքապետարանը, հիշում եք, որ թանկացնում էին տրանսպորտը, հա, չեղարկել Նազարյանի հանձնաժողովը, մի որոշում ավելի դժվար է, համաձայն եք։ Չէ, դժվար, նույնն է, դեռ մի բան էլ ավելի հեշտ է, ասեմ ինչի է հեշտ, քանի որ հանրային ծառայությունները կարգավորում է ոչ թե միայն Երևան քաղաքի բնակչության խնդիրները, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության։ Այն դեպքում հնարավոր էր ընդամենը մի հոգու ասել, դու Երևանի բնակիչներին նեղություն ես պատճառում։ Պիտի վերջացնես այս ամեն ինչը։ Չնայած այն ժամանակվա չեղարկումը իրականում եղավ հենց ժողովրդի տրանսպորտի թանկացման մասին է խոսքը, հենց եղավ ժողովրդի իրական անհնազանդության մասին, որտեվ այն ժամանակ լծակներ կային դրա դեմը կտրելու, հանգիստ մարդը նստում էր տրանսպորտ եւ չէր վճարում իջնելուց։ Հա, ես դրան եմ մոտենում, հա։ Այդ դրան չէին վճարում ու վերջ։ Կա այսպիսի տարբերակ, ենթադրենք թանկացրեցին չվճարել, թող գան անջատեն, 3 օր մութի մեջ նստեն կամ մի շաբաթ մութի մեջ նստեն եւ այդ բիբինը դրանով շատ վնասներ կգրի եւ դրանով, այսինքն ինչ որ ձեւով նույնը անել, ինչ որ տրանսպորտի դեպքում։ Տեսեք, եթե դա massայական բնույթ կգրի, թեկուզ միայն Երևանում, թեկուզ միայն Երևանը ամբողջությամբ չօգտվի հեծի ծառայություններից կամ օգտվի ու չվճարի։ 2 օր հետո, անմիջապես 2 օր հետո Բիբինը ինքը կխնդրի հոսանքի գինը իջեցնել, ոչ թե թողել նույնը 42 դրամը, այլ իջեցնել, որպեսզի ինքը գոնը մի բան ստանա։ Ես էսպես եմ մտածում, եթե առևտրականը ունի մի ապրանք ու ցանկանում է ծախել, դրել է թանկ գին, չի վաճառվում, ոչ մեկ չի նայում այդ ապրանքին, որպեսզի այդ ապրանքը չփչանա ու ինքն էլ գոնե դրա ծախսը հանի, պետք է իջեցնի գինը։ Կարող ենք չառնել այդ ապրանքը, այդ է խնդիրը։ Այստեղ մի բան կա, ես, դուք, իմ ընկերները կամ վերցնենք 1000 հոգի, մի գուցե անի դա, չվճարի, զոտ չվճարի հոսանքի գինը, բայց դա մեծամասնություն չի կազմի, ու ասեմ հիմնական պատճառները այն մարդկանց, որոնք չեն կարող չվճարել, մեկը տանը ունի նորածին երեխա, մյուսը ունի հիվանդ մայր, քույր, եղբայր, տատիկ, որոնց խնամք է անհրաժեշտ, իսկ ամենաառաջի խնամքի համար անհրաժեշտ է հոսանք, որի վրա թեյքը պատրաստի, չգիտեմ ընդեղ, ճաշը պատրաստի։ Դա հետևաբար չի գործես ձեզ։ Կարծում եմ այդ տարբեր, ես շատ ուրախ կլինեմ, եթե մեծամասնությունը, օրինակ Գյումրին ձեռնարկել է ու սկսում է աշխատանքներ տանել, որ ամբողջ Գյումրին այս ամսվա վարձը չմուծի։ Վերջին հարցը Ազատության հրապարակում, եթե նույնիսկ 3 հոգի է, հա, հավաքվում, անպայման հայտնվում են նախ շատ ռադիկալ դրամատրություններ ունեցող տարրեր, այնուհետև սադրիչները եւ պարզապես ոչ ադեկվատ, այսինքն մի քիչ խելքը թրծրած մարդիկ։ Դուք արդեն առնչվել եք դրա հետ կամ պատրաստ եք դրա հետ առնչվել, թե ոչ։ Կուզեմ ասեմ, այնքան ենք մենք եփել այս ամեն ինչի մեջ, սկսած դեռևս 2008 թվականից, ճիշտ է այդ ժամանակ ես ինքս անձամբ տարիքով փոքր էի, դպրոցական էի, սակայն մասնակցել եմ դեռևս այդ ժամանակվանից։ Ու արդեն այն, որ ասում է ժողովրդական լեզվով ասած, 5 մատից պես գիտեմ ով ինչ հաշնչում ու ինչ անում։
ամենահասարակ իր պահվածքից ձերքերը գրպանում անգամ քայլելուց զգացում է այդ մարդը սադրի չէ, այդ մարդը ոչ ադեկվատ է, թե ուղղակի այդ մարդը եկել է եւ ամբողջովին ուզում է պայքարակից լինել։ Այսօրվա խոչընդոտը հենց վառ օրինակ, երբ 3 օր է ոչ մեկ ձայն չի հանել, ու մենք ոչ մեկին չենք խանգարել 3 օր, որովհետեւ ոնց էլ չլիներ, եթե ինչ որ մեկին խանգարած լինեին, կմոտիկանար, կասեր երիտասարդներ ջան, մի քիչ էլ կոպիտ կասեր դուք ինձ խանգարում եք իմ անդորը, ես լավ չեմ ազգում ինձ։ Այսօր որևէ ձայն, որևէ բան չկար, որ քաղաքացիներին խանգարել։ Ձայնը միայն երաշտության մասին է խոսքը, որ գիշերը չկա։ Գիշերը միանշանակ չլինում, որովհետև դա օրենքին հակազդում է, ժամը 23-ից հետո մենք աղմուկ բարձրացնելու իրավունք չունենք, մինչև առավոտյան։ Հիմա եկան ասացին դուք մեզ խանգարում եք։ Այսօր ժամը 12-ի ցերեկը մոտակայքում մի երիտասարդ մոտեցավ, շատ ագրեսիվ տրամադրված, ու ուղղությունը դեպի ինձ որպես կազմակերպիր, սակայն ես տեխնիկայի պատասխանատուն չեմ, այդ հարցով զբաղվողներ կան, ամեն մեկս մի բան է անում այս պահին այնտեղ, ասացի մոտեցիր եւ երաշտության պատասխանատուներին ասա, գնաց մոտիկացավ, բայց ես որպես զուտ այնտեղ խոսացող ներկայացուցիչ մոտիկացել եմ, լսեմ ինչպի, որպեսի կռիվ չլինի, վիճաբանություն չլինի, շատ ագրեսիվ տոնով, փոխանակ իրենց դիմի, իրենց է դիմում, բայց իմ երեսին նայելով, ու շատ ագրեսիվ տոնով, անջատեք ձեր երաշտությունը, ռոք եք միացրել, սա իմ ականջներին հասու չէ, դուք անճաշակ երաշտություն եք միացնում, փորձեցի հումորայինով մոտենալ, ասեցի իսկ ռազմաիրենասիրական երգերին ինչպես կվերաբերվեք, դա ընդհանրապես լսելի բան չէ, ինչ եք ուզում դրանով ապացուցած լինել, դուք խանգարում եք ինձ։ Մենք նրան բացատրեցինք, որ եղբայր, սա գերակա շահի համար արվող բան է, իսկ երաշտությունը ներգրավելու կամ ցույց տալու, որ այստեղ ինչ-որ բան կատարվում է, որտեղ մարդիկ անտարբեր անցնում են։ Տեսնում են, հա, մի քանի խելար երիտասարդ նստած են ուղակի օպերայի պատի տակ, մի հատ մեծ պլակատ են կպցրել նստածույց, ոչ մեկ չգիտի ինչի մասին է խոսքը։ Իսկ երբ երաշտությունը հնչում, ձայնը հնչում, մոտիկանում են, հարցնում են, «Էս ինչ է կատարվում այստեղ»։ Իրեն ճանապարհեցինք, գնաց, վերադարձավ, մենակ էր այն ժամանակ, վերադարձավ մոտ մի 20-25 րոպե հետո, արդեն հետը երկու հոգի թիկնեղ վերելով։ Տղա բերեց, կոպիտ ասած բազարի էր եկել, եկավ և արդեն բարձրացավ բեմահարթակ ու հոխորտալից, ես ձեզ նոր խնդրեցի, որ անջատեք երաշտությունը, դուք իմ նյարդային հոգեկան համակարգի վրա եք ազդում, ես այստեղ գործնական սրճարանում նստած եմ, ես իմ դիմացինի ձայնը չեմ լսում, հարցրեցի, ասեցի, եղբայր, որ սրճարանում ես նստած, որտեղ երաշտության ձայն չկա։ Ինչու՞ չես սրճարանին ասում, երաժշտությանը ձայնը ցածրացրու, որովհետև ինձ խանգարում ես գործնական եմ էստեղ։ Միանգամից խոսքը փոխեց։ Իմ կողքի շենքում եմ բնակվում, ձեր երաժշտության ձայնը իմ տան մեջ է։ Նայում ենք շուրջ բոլորներս, բնակելի շենք չկա այնտեղ։ Ասում եմ, որ շենքում ես ապրում։ Ասում եմ, երեխայից չեք թողում քնի ամբասայլակում փողոցով քայլելուց։ Այսինքն թեման փոխում էր, չէր կարողանում տակից դուրս գալ։ Իսկ երբ ջոգեց իրականում, չի կարում տակից դուրս գալ։ Սկսեց սպառնալիքներ տալ։ Հիմա սաղկը վերցնեմ, ոտերիս տակ կջարդեմ, ամեն ինչը կավիրեմ, ձեզ էլ, ձեր տեխնիկան էլ, ձեր երաժշտությունը։ Բարեբախտաբար լրագրողներ կային հենց այդտեղ, բոլորը միանգամից կամերաները թեքեցին այդ երիտասարդի վրա, կլիներ մոտավորապես 34-35 տարեկան, միանգամից դեմքը ծածկելով կամերաների առաջ, մի նկարեք, ինձ մի նկարեք, ես լուրջ մարդ եմ, ձեզ անգամ ներքին գործ, ձեր ներքին գործերը ձեզ չեմ փրկի, այնպես կավիրեմ այստեղ։ Իչավ բեմահարթակից ներքև ոստիկանները մոտիկացան, տեսնելով որ հերթապահ ոստիկանները, դա հարցնին ինչ է եղել, շատ հանգիստ կերպով բացատրեցին, որ հեռացրեք այս մարդուն այստեղից, որովհետև մեր նկատմամբ սպառնալիքները հնչեցնում։ Դրանից հետո գնաց, դե լրատվականները արդեն այդ նյութը տարածեցին, որ ինչ-որ խոչընդոտ է եղել։ Հենց այդ պատճառով ես ուշացա ձեր եթերից, որովհետև հենց նորից եկել էր, ասում է, ես կոմենտներ եմ կարդում այնտեղ, իբր ես սադրիչ եմ, դուք ինձ սադրիչ եք անվանել, ես ձեզ նորից, ձեզնից նորից եմ պահանջում անջատեք երաժշտության ձայնը։ Լավ, ես ձեզ հաջողություն եմ ցանկանում, բնականաբար, եւ խաղաղություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ ոչ թալանին նախաձեռնության համակարգող խորհրդի անդամ Վաղինակ Շուշանյանը, մենք Վաղինորից կանդիպենք, տեսնում։